Արտուրիոջս իրելի քույրեր եղբայրներ Թող մեր Տիրոջ անունը փառավորվի ու ամեն փառքը մեր Տիրոջնա որ այստեղ Աստված հնարավորություն ա տվե ամեն մեկիս հավաքվելու եւ իր խոսքը լսելու իր խոսքը առնելու եւ Տիրոջից սովորելու Թող մեր Տիրոջ անունը փառավորվի ես կուզենայի կարտայ 4-րդ թագավորած 5-րդ գլուխ 9-րդ խոսքից Նեմանը իր դիերով ու կարքերով գնաց ու Եղիսեի տան դուռը կայնեցավ Եղիսեն մարդ մղերկեց անորսելով գնա հոտանանի մեջ 7 անգամ լվացվիր մարմինդ պիտի մաքրվի Նեմանը բարկացավ ու գնաց ասելով ահա ես կկարծեի թե անիկա անտարակուս իմ քովս պիտի գա ու կայնե եւ իր Եհովա Աստծո անունը պիտի կանչե ու ձերքը այնտեղի վրա պիտի դնե երևցնե եւ ես բորոտությունով պիտի բժշկվեի Սիրելի քույրեր եղբայրներ Աստված օգնի մեզ որ միշտ մենք կարողանանք լսելով Աստծո խոսքը ընդունենք այն ինչ որ հոգին ա սովորացնում կամ ինչ որ Աստված ա ուզում ասել որովհետև շատ պարագաներում մենք Աստծո խոսքը ծռելով եւ ճիշտ ձեւով չհասկանալով մենք չենք ճանաչում մենք Տիրոջը չենք ընդունում այնպես ինչպես որ Աստված է ուզում մեզ սովորեցնել կամ դաստիարակել Նեմանը նա զորապետ էր նա հզոր ազնավորություն է նա հարստություն ուներ նա իշխանություն ուներ նա փառք ուներ նա Ասորեստանի երկրորդ մարտն էր իսկ մենք գիտենք որ Ասորեստան այն ժամանակ շատ հզոր պետություն էր եւ ամբողջ աշխարհի պետությունները վախում էին Ասորեստանից բայց նա ինչ էր մտածում նա մտածում էր որ պիտի գա Մարգարեի մոտ Եղիսե Մարգարեի մոտ եւ պիտի Եղիսե Մարգարեն դուրս գա եւ պիտի ձեռքը դնի իր վերքերի վրա նա բորոտ էր Մենք գիտենք բոլորս, որ բորոտությունը դա մեղքի խորտանիշն է, դա մահվան խորտանիշն է։ Նա պիտի իր կենթանի աստծուն կանչեր եւ պիտի Նեմանը բժշկվեր։ Բայց դա այդպես չտեղի չունեցավ։ Ինչի համար, սիրելի քույրեր եղբայրներ, որովհետեւ դա Նեմանն էր մտածում։ Դա Նեմանի մտածած ծրագիրն էր։ Նա մտածում էր այն, ինչ որ ինքը ուզում էր։ Այսօր նույնը կատարվում է ինձ եւ քեզ հետ, սիրելի քույրս, եղբայրս։ Երբ որ մենք գալիս ենք Աստծո տունը եւ Աստծո դուռը, Աստծո ոտքերի առաջ, մենք գալիս ենք, ոմանք գալիս են իրենց հոգսերով, ոմանք գալիս են իրենց դժվարություններով, ոմանք գալիս են իրենց ցավերով, նեղություններով եւ խնդիրներով, եւ մտածում են, որ մենք հիմա մեր հոգսերը բերենք Աստծուն եւ մենք պիտի մեր հոգսերից ազատվենք։ Իհարկե, Աստված մեզ կանչում է։ Ասում է՝ «Եկեք իմ մոտ բոլոր հոգնած ու բեռնավորվածներ, եւ ես ձեզ պիտի հանգեցնեմ։ Իմ լուծը ձեր վրա առեք եւ իզ մեզ սովորեցեք, որ ես սրտով հեզեմ եւ խոնար, եւ ձեր անձերում հանգստություն պիտի գտնեք»։ Իհարկե, Աստված մեր հոգսը եւ բեռը խոստացել է, որ պիտի վերցնի։ Բայց Աստծո ուզածը ուրիշ բան է։ Որովհետև ինչ է ասում մեր Տերը։ Առաջինը խնդրեցեք երկնքի թագավորությունը եւ նրա արտարությունը եւ մնացած բաները ձեզ կտրվի։ Երբ որ մենք գալիս ենք Աստծո տուն, առաջին մեր խնդրվածքը որը պիտի լինի, սիրելի քույրեր եղբայրներ։ Մեր առաջին խնդրվածքը Նեմանին նման պիտի մտածենք, որ մենք պիտի բժշկություն գտնենք։ Բժշկությունը կտա Աստված։ Բայց այդ բժշկությունը մենք պիտի գտնենք այն դեպքում, երբ որ մենք հնազանդվենք Աստծո խոսքին։ Հետագա խոսքերի մեջ մենք տեսնում ենք, որ Նեմանը ջղայնացավ։ Նա ուզեցավ թողնել եւ հեռանալ, բայց իրեն ծառաները ինչ ասացին։ Տեր, եթե նա դժվար բան ասեր, միթե պիտի չկատարեր։ Եվ նա համոզվեց իր ծառաների խոսքերից եւ գնաց հոտանան գետի մեջ 7 անգամ լվացվեց եւ նա բժշկություն գտավ։ Սիրելի քույրեր եղբայրներ, մենք եպ ենք բժշկություն գտնում։ Երբ որ մենք խոնարհվում ենք Աստծո խոսքի առաջ, երբ որ մենք խոնարհվում ենք Տիրոջ առաջ,
այդ ժամանակ Աստծո Սուրբ Հոգին այցելում է ամեն մեկիս, Աստծո Սուրբ Հոգին խոսում է ամեն մեկի սրտերի հետ, եւ Աստծո Սուրբ Հոգին բացում է ճշմարտությունը։ Իսկ ո՞րն է այդ ճշմարտությունը։ Մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց. Ես եմ ճանապարհը, ճշմարտությունը եւ կյանքը։ Ոչ ոք չի կարող գալ Աստծո մոտ, եթե ոչ ինձանով։ Եթե մենք չենք հնազանդվում Աստծո խոսքին, եթե մենք Աստծո ասածի եւ Աստծո ուզածի պես չենք գալիս Աստծո տուն, առաջինը ճանաչելու այդ ճշմարտությանը, մենք մեր սրտերը բժշկություն չի գտնի։ Ինչպես Ներմարը, երբ որ իր մտածածի պես էր նա Աստծո ծառային մոտենում, նա ուզում էր հեռանալ Աստծո ծառայից եւ նա բժշկություն չէր գտնի, բայց իրեն ծառաները համոզեցին։ Այսօր թո Աստծո Սուրբ Հոգին մեզ համոզի, որ ամեն մեկս մեր սրտերի մեջ հարց տան, եթե ես եկել եմ այստեղ Աստծո տունը, կամ եթե ես աղոտկի եմ կանգնում տիրոջ առաջ, ինչ եմ ես ուզում առաջինը, ինչ է իմ ուզածը, ես ինչ եմ մտածում, որն է տիրոջը հաճելի և ընդունելի և լսելի։ Թո Աստված ողորմություն անի, սիրելի քույրեր, եղբայրներ, որ մենք չնմանվենք փարիսեցու, որովհետև փարիսեցին էլ էր, ինչ էր գրված, փարիսեցին էլ էր աղոտ կանում, ինչ է ասում Աստծո խոսքը։ Փարիսեցին, երբ որ սկսեց աղոտ կանել, հետևյալ արտահայտությունն է արեց. Տեր, ես սրանց նման չեմ, ուրիշներին նման չեմ։ Մտածում էր, որ ինքը ինչ-որ առավելություններ ունի, ինչ-որ Աստծո կողմից ինչ-որ շնորհներ ունի, բայց երբ որ նա աղոտ կարեց, երբ որ տաճարից դուրս եկավ, նա չորտնվեց։ Աստված իրեն աղոտքը չլսեց։ Պատճառը ինչ էր։ Պատճառը նա էր, որ նա մտածում էր, որ ինքը ուրիշների նման չէ։ Պատճառը մեկն էր, որ ինքը մտածում էր, որ ինքը ինչ-որ մի բաներ կարող էր անել և անում էր, այսինքն ծոմ էր, շաբաթը երկու անգամ ծոմ էր պահում, տասանորդը տալիս էր, շնություն չէր անում, գողություն չէր անում, հապշտակություն չէր անում։ Իհարկե, սիրելի քույրեր, եղբայրներ, ամեն մի քրիստոնյայի կյանքում, երբ որ մարդը հանդիպում է տիրոջ հետ, ինչպես Պողոս առաքյալը, ինչպես մյուս Աստծո առաքյալները, երբ որ Պենտեկոստների օրը լցվեցին Սուրբ Հոգով, նրանք իրենց կյանքը բերեցին տիրոջ խաչի առաջ, զոհեցին, իհարկե իրենց կյանքը ամբողջությամբ փոխվեց։ Բայց ինչ է Աստծո խոսքը մեզ սովորացնում, ինչ է Աստծո խոսքը մեզ ուսուցանում։ Բարի գործերը ոչ թե պատճառ, այլ հետևանք են ստացած շնորհքից։ Ինչ է այսօր Աստծո խոսքը մեզ սովորացնում։ Եթե այսօր մենք մտածում ենք փարուսեցու պես, ինչ որ ինք արժանիքներ ունենք, ինչ որ բան կարող ենք անել կամ արել ենք, դրա համար Աստված մեր աղոթքը լսում, կամ դրա համար ենք մենք Աստծո առաջ արտար, մենք տիրոջ հետ բաժին չունենք, ինչպես չունեցավ փարիսեցին։ Եթե մենք մաքսավորի պես մենք կուրս կնենք ծեծում, եթե մենք մաքսավորի պես նույնիսկ մեր գլոխը չենք բարձրացնում և ասում ենք Տեր, ներիր ինձ մեղավորիս և անարժանիս, այդ ժամանակ տիրոջ Սուրբ Հոգին կհայտնվի մեր կյանքում, այդ ժամանակ Տերը կխոսի մեր սրտերի հետ, և մենք կխոնարհվենք տիրոջ առաջ և տիրոջ շնորհքը կգտնենք, որովհետև մեր Տերն ինչ է ասում. Աստված հպարտներին հակառակը կենա, ինչպես փարիսեցին էր հպարտ, բայց խոնարհներին շնորհք կտա։ Այսօր մենք մտածենք, մենք ուզում ենք տիրոջ շնորհքը այսօր ճաշակենք, ուզում ենք տիրոջ շնորհքը այսօր գա մեր կյանքի մեջ, ուրեմն մենք պիտի խոնարհվենք, ուրեմն մենք մաքսավորի պես մեր կուրսը պիտի ծեծենք, մենք պիտի ընդունենք, մենք պիտի ճանաչենք մեր տիրոջը, որովհետև ինչ է ասում Հովանեսի 3:16-ը. Աստված այնպես սիրեց աշխարհը, որ իր միածին որդին տվեց, որ ով որ նրան հավատա, չկորցվի, այլ հավիտենական կյանք ունենա։ Սիրելի քույրեր և եղբայրներ, մեր փրկությունը հավատքով է, հավատքով է մեր կենդանի Աստծո վրա ունեցած այդ կենդանի հավատքը,
Vor 2000 տարի առաջ մեր Տեր Հիսուս Քրիստոսը եկավ իր կյանքը դրեց ամբողջ աշխարհի մարդկության փրկության համար։ Իմ ու քո փոխարեն։ Որովհետև երբ որ մենք հավատքով ընդունում ենք Տիրոջը, մենք հավատքով այդ փրկությունը, այդ արտարությունը ժառանգում ենք։ Մենք Տիրոջ, մենք Քրիստոսի ժառանգակիցներն ենք, սիրելի քույրեր, եղբայրներ։ Ոչ թե մենք մեր արժանիքներով ենք ժառանգում փրկությունը եւ արտարությունը, ոչ, մենք Քրիստոսի թափած այունով ենք արտարացած եւ Քրիստոսի խաչի զորությամբ ենք մենք փրկություն ստանում։ Երբ որ մենք հավատում ենք, որ Քրիստոսը մահացավ, դրվեց գերեզման եւ երրորդ օրը հարություն առավ, երբ որ ընդունում ենք մենք Տիրոջ հարությունը հավատքով եւ Աստծո Սուրբ Հոգին մեր սրտերի մեջ հարություն է տալիս, ինչպես մեր Տիրոջը հարություն տվեց 2000 տարի առաջ, Թո Աստված մեզ ողորմություն անի, սիրելի քույրեր, եղբայրներ, ինչպես այն կինը հիվանդ, երբ որ մոտեցավ Տիրոջը հավատքով, ասեց, երբ որ դիպչեմ Տիրոջս, ես պիտի բժշկություն ստանամ։ Նա իր ամբողջ ունեցվածքը վաճառել էր, նա իր ամբողջ մարդկային ռեսուրսը ծախսել էր, ամեն հնարավորությունը գործել էր, ինչ որ կարար եւ ինչ որ չէր կարա, բայց ոչ մի արդյունք չէր ստացել։ Բայց երբ որ հասկացավ մի բան, երբ որ կպնի Տիրոջը հանդերսներին, նա բժշկություն պիտի գտնի։ Երբ որ մեր Տեր Հիսուս Քրիստոսն ասեց, ով կպչեց ինձ, առաքյալները զարմացան։ Տեր, տեսնում ես, ինչքան ժողովուրդ կա, իսկ դու ասում ես, ով կպչեց ինձ։ Աշակերտները չէին հասկանում, ինչ է կատարվում։ Աշակերտները նույնիսկ չէին կարող մտածել նման հրաշքի մասին, նման բժշկության մասին, բայց Տերը գիտեր, ինչ էր ասում։ Երբ որ այդ կինը մոտեցավ, Հիսուսն ինչ ասեց. Այդ կին, քո հավատքը քեզ փրկեց։ Սիրելի քույրեր, եղբայրներ, մենք այսօր եկել ենք Աստծո առաջ, Աստծո տունը, Աստծո առաջ մեր սրտերը բացելու։ Այսօր Աստված ուզում է, որ մենք այսօր խոսենք Տիրոջ հետ, այսօր բացենք մեր սրտերը, այսօր ճանաչենք մեր Տիրոջը, որովհետև եթե մենք մեր Տիրոջը չճանաչենք, մենք չենք կարող հավիտենական կյանք ունենալ, որովհետև առանց Տիրոջը ճանաչելու, առանց Տիրոջը ընդունելու մեր սրտերը բժշկություն չի գտնի։ Երբ որ Հիսուս Քրիստոսը հարցնում էր իր աշակերտներին, թե ժողովուրդը ինչ են մտածում իր մասին, ինչ են ասում, ով է Տերը, ոմանք ասեցին, Եղյա Մարգարենը, ոմանք Մովսեսը, ոմանք Մարգարեններից մեկը, իսկ Հիսուսը աշակերտներին հարցրեց, իսկ դուք ինչ եք ասում։ Կարդանք Մատթեոսի 16-րդ գլուխ 16-րդ խոսքից, թե տեսնենք Պողոս Պետրոս առաքյալը ինչ է ասում։ Սիմոն Պետրոս պատասխան տվեց ուսավ, դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Հիսուսը Սավանոր, երանի քեզ Սիմոն, հովնանի որդի, Վասնզի մարմինը եւ այունը քեզ չէ հայտնեցին, այսիկա, հապա իմ հայրս, որ երկնքեն է։ Ես ուզում եմ ուշադրությունը դարձնել 17-րդ խոսքին։ Հիսուսը Սավանոր, երանի քեզ Սիմոն, հովնանի որդի, Վասնզի մարմինը եւ այունը քեզ չհայտնեցին, այսիկա։ Ինչի համար է Պետրոսը երանի, որովհետև Աստծո Սուրբ Հոգին բացել է Պետրոսին, որ Հիսուսն է Քրիստոսը, կենդանի Աստծո որդին։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Թո Աստված այսօր ողորմություն անի ամեն մեկիս, որ Սուրբ Հոգին բացի ու մենք մեր սրտերի մեջ ասենք, Տեր, դու ես իմ Տերը, Փրկիչը, եւ դու ես Քրիստոսը, կենդանի Աստծո որդին, որ 2000 տարի առաջ եկար, քո կյանքը դրեցիր, որ այսօր ամեն մեկս կյանք ունենանք։ Սիրելի քույրեր, եղբայրներ, Հիսուսն ասեց, ես եմ կյանքը եւ հարությունը,
Այսօր եթե մենք ճանաչում ենք, եթե այսօր Սուրբ Հոգին մեզ բացում է, որ մեր Տերն է Քրիստոսը, նա է մեր Փրկիչը, նա է մեր արդարությունը, նա է ամբողջ աշխարհի մարդկության մեղքերը գամ է Գողգոթային խաչի վրա, այդ ժամանակ մեր սրտերը ու մեր հոգիները ու մեր մարմինները տիրոջ ձեռքերի մեջ բժշկություն, օրհնություն եւ ողորմություն կգտնեն, թո տիրոջ անունը փառավորվի։ Եկեք կանգնենք աղոթքի։ Բարք ես ամենակարող Աստված, գոյություն ու